Իրադարձությունների քրոնիկան է եթերում։ Հունգարիայի վարչապետ Վիկտոր Օրբանը պաշտոնական այցով ժամանել է Վրաստան։ Հունգարիայի վարչապետը Թբիլիսիի է ժամանել կնոջ Անիկո Լևասիի հետ։ Հունգարիայի վարչապետին դիմավորել են Վրաստանի արտաքին գործերի նախարար Իլյա Դարչյաշվիլին, Հունգարիայում Վրաստանի արտակարգ և լիազոր դեսպան Թամար Լիլուաշվիլին և Վրաստանում Հունգարիայի դեսպան Աննա Մարիա Շիկոն։ Վիկտոր Օրբանը Վրաստան է այցելել պատվիրակության հետ։ Այցի շրջանակներում նախատեսված են մի շարք հանդիպումներ։ Եղել է նաև Օրբանի և Իրակլի Ղարիբաշվիլի դեմ-առ-դեմ հանդիպումը։ Կկայանա նաև վրաց-հունգարական միջկառավարական հանձնաժողովի նիստը, որից հետո տեղի կունենա հուշագրի ստորագրման արարողությունը։ Վրաստանի և Հունգարիայի վարչապետները ԶԼՄ-ների համար հանդես կգան համատեղ հայտարարություններով։